Երևանը շտապում է մինչև ընտրության օրը Վաշինգտոնի հետ ամեն ինչ հասցնել ավարտին։ Ավարտը փաստաթղթի ստորագրմամբ, սկիզբը նոր ծրագրով, որն անվանել էին Թրամփի ուղի հանուն միջազգային խաղաղության և բարգավաճման նախագիծ։ Եվս մեկ անգամ Թրիփը ռազմավարական համաձայնագիր որակեց արտգործնախարարությունն ու հրապարակեց Արարատ Միրզոյանի նոր տեսանյութը։ Հայաստանի արտաքին գործերի նախարարն ու Միացյալ Նահանգների պետքարտուղարը փաստաթուղթը ստորագրել են հեռավար։ Հունիսի 1-ին Մարկո Ռուբիոն Վաշինգտոնում, հունիսի 4-ին Արարատ Միրզոյանը Երևանում։ Վարկյաններ առաջ ձեր աչքի առջև ես ստորագրեցի Թրիփի վերաբերյալ Միացյալ Նահանգներ Հայաստանի Հանրապետություն շրջանակային համաձայնագիրը։ Հայաստանը և Միացյալ Նահանգները հետևողական են լինելու, որ արագ իրականացվեն համաձայնագրի ուժի մեջ մտնելու անհրաժեշտ ներպետական ընթացակարգերը։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի առաջ ելույթում ի թիվս տասնյակ երկրների Մարկո Ռուբիոն վկայակոչեց նաև Հայաստանն ու Ադրբեջանը, որպես իրենց միջնորդությամբ խաղաղության հասած երկրներ։ Հայաստան-Ադրբեջան հակամարտությունն ավարտվել է նաև իմ կողմից փոխըմբռնման հուշագրի ստորագրմամբ, որը ստեղծում է բարգավաճման նոր ուղի։ Թրիփ երթուղին, որը բացառիկ հնարավորություններ կընձեռի երկու երկրին, հատկապես Հայաստանին, հարգելով նրանց ինքնիշխանությունը դրանից իրական օգուտներ քաղելու համար։ Իսկ Սենատում լսումների ժամանակ Ռուբիոն պատասխանելով հանրապետական սենատոր Սթիվ Դեյնսի հարցին, թե ինչպես է իրականացվելու Թրիփը, ինչ օգուտ է Միացյալ Նահանգները ստանալու դրանից, ասել է, որ այդ ծրագիրը Հայաստանի և Ադրբեջանի խաղաղության խարիսխն է և կարող է ամբողջությամբ վերափոխել Հայաստանի ռազմավարական դիրքը, դառնալով տարածաշրջանային առևտրի կենտրոնական հաբ։ Ընդ որում այդ ելույթի ժամանակ Ռուբիոն մի քանի անգամ օգտագործում է միջանցք բառը։ Սա նաև լուծում է Ադրբեջանին մտահոգող Նախիջևանի հասանելիության խնդիրը։ Իհարկե կան ամերիկյան ընկերություններ և ամերիկացի աշխատողներ, որոնք կշահեն դրանից, բայց այս միջանցքի բացման վերջնական շահառուն լինելու է հայ ժողովուրդը։ Թրիփի զարգացման համատեղ ընկերության հիմնման մասին հայտնեց Հայաստանում ամերիկյան դեսպանությունը։ Համաձայն հայտարարության այս ծրագրի իրագործման շրջանակում պետք է կատարվի 2.5 միլիարդ դոլարի ներդրում։ Ըստ միջազգային զարգացման ֆինանսական կորպորացիայի, ընկերությունը կաջակցի առանցքային ենթակառուցվածքային ծրագրերի իրականացմանը, այդ թվում երկաթուղիների, ճանապարհների, խողովակաշարերի, օպտիկամանրաթելային ցանցերի ստեղծման համար։ Մարիա Հակոբյան, Էպիկենտրոն։